Ողջույն, մեծարգո դեսպաններ, հարգելի գործընկերներ, հյուրեր եւ ընկերներ։ Digitech-ը նշում է իր 20-ամյակը եւ այդ 20 տարիների ընթացքում մեր քաղաքը եղել է նրա անբաժանելի մասը։ Այսօր Երևանը ոչ միայն հյուրընկալում է Digitech-ը, այլև ներկայացնում է իր տեխնոլոգիական ճանապարհը որպես քաղաք, որն արդեն կառուցում է սեփական թվային ապագա։ Մեր ներգրավվածությունն այս տարի առավել ընդգծված է։ Մենք Digitech-ի կողքին ենք որպես գործընկեր, որը կարողացել է ներդնել նորարարությունը քաղաքային կառավարման մեջ։ Տեխնոլոգիաները մեզ համար գործիք են, քաղաքը դարձնելու ավելի արդյունավետ, ավելի կանաչ, ավելի մարդակենտրոն։ Եվ այս օրերին մենք ներկայացնելու ենք նաև Երևանի թվային լուծումները, GIS համակարգերը, ակտիվ քաղաքացի հարթակը, էլեկտրոնային ծառայությունները, խելացի տրանսպորտի և կառավարման համակարգերը։ Սրանք թվայնացման ռազմավարության առանձին ծրագրեր չեն, այլ նոր հանրային կառավարման մշակույթի միասնական մտածողության արդյունք, որտեղ տեխնոլոգիան ծառայում է մարդու հարմարությանը, քաղաքային կյանքի որակին և թափանցիկությանը։ Երևանը այսօր ապացուցում է, թե ինչպես կարող է տեխնոլոգիան իրականում փոխել քաղաքում կյանքը։ Եվ ես շատ ուրախ եմ, որ Digitech-ը միավորում է պետական, մասնավոր և մեր միջազգային գործընկերներին, և այս համագործակցություններն են, որ բացում են նոր հնարավորություններ Հայաստանի տեխնոլոգիական էկոհամակարգի զարգացման համար, նոր գաղափարների, փորձի փոխանակման և համատեղ նոր մեծ նախագծերի համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ բոլոր կազմակերպիչներին, թիմերին և գործընկերներին, ովքեր մասնակցություն են ունեցել 20-րդ Digitech-ի կազմակերպման գործում, բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց թեկուզ փոքրիկ ներդրումն են ունեցել այս օրվա կայանալու մեջ։ Շնորհակալ եմ և շնորհավոր եմ։